Moskvayu taksin kshu taksik shelu zamanak meke testem yerek musulman taganer dede musulmaner yerevumen anichapes yorkani nasin musulman taganer kangrasetsin mekena nastetsin yats hasen tvetsin navigatori vra havaketsi imas delst vas monsterans bekay monsterats bekay vast vat matyus bekina kshmen բայց միտքս աղոթում եմ ասել Տեր Աստված, ինչ որ մի հատ դու մի ձեմով, մի խոսք ասա, որտեղից սկսեք, աղոթում եմ աղոթում եմ, մեկ է տեսնեմ գայշտիկը ուղիղ ճանապարհը, տեսնում եմ գայշտիկի այդ մեքենայի լույսերը վառնում, տեսնում ես որ գայշտիկի կա, ու տեսնում եմ ես տղաները խառնվում են իրար. Ես նա մի հատել ոչ մի բան, դեռ չեմ ըկացել այս հոգևոր է, ուղղակի տաքսի վարորդ եմ գնում եմ։ Որ տեսա սա քարգասը ինչ եղավ, ինչ քիչ էս մի անգամ էս խրբել, ասում ախր մենք ոչ մի տակ ու մենք չունենք։ Հիմա կային ասեցին, մենք կձենփակարեն կտանեն։ Ասում եմ ոչ չունեի։ Պարզապես ես ուրեքի մեքենան ստել։ Որտե վարորդների դեր չկա պրոբլեմը գտնին։ Ու մեկ էլ ասեցի, այ մտքումս ասեցի, որ մենք այ մաղոտքի պատասխան, ասի տարիջան հանկիս դրեիք։ How many stop yani? Aus ist check right aus ist es. Und dann kannst du bestaust, du bist am erste ja. Wollt auf Karl kein hast ne. Bestaust du denn jet hat drin im Image, wo denn nur auch hotel, wo der Astra sonst hossa. Aus ist über so paar Jahre, Karl das ist ja, das aus genau ist gleich die nur ihr das kannst das da kurz kein hast sind, ihr auch kein kannst hab und kein hast, aus der Dorf ist auch zu mir. Was mit da gerne Patch, wo sie das wirkt. Und da mal ist was bei wo գայշտեց թե կային ասեն։ Ձեզ շատ կարգը կենակ շենով գնեմ է, որ սա կայշտներին անց է մենամում մեկ է կային ասվեց։ Մայդ դիր աստված իտ սուպ հանեցի ես սաղապտին, սոսքս թող մար կարևքան էր ներև, չգործեց։ Գայշտներ կային Ձոնք չէ, ասում դրա ստոտ տգույն էր, սրանց տակում էտը չհարցում են։ Եկ ես ավ, լիբյատը վիտոժը բրիկատով ձև աշը տակում իրը։ Իդեք, ասնաց ասմաք հիպ ճանապարները ձեր ճանապարները չէ։ Իմ մտասումունքները Ձեր տակում է դեր ասիսյուղ այդ բավակունցիլ, դեղ ասմնով, ասին դեր աստված ես, սոնց ես ակտան էին, բայց պայմանավոր վերեք ես էվ, որ վկա է, ոտ վկա եմ սրաս, բաշտ տավում էտ մեկ ասար տակում է չունենք, ասան Մեքենան մտել են Անտոն ջան, Սիցիլիկի տակերից է, Բականիկից է սասպոկը, մեր ասում դե աստավ մի բան չգտեղ հայտարարվություն էլի։ Ստուկեցին ոչ մի բան չգտա, ասին դե լավ դու գնացեք, իրաս ձերթակալի տարան իրած մեքենան դեսին որ տանեն։ Հիմա նստել են, հայլով լայմ եմ, իրաս տանեմ են դեպին իրած մեքենան։ Ես իրած մեքենայց բավական առաջ էի կանգնել։ Հիմա տանեմ են իրած ես նստել են չեք կշում, ասին դե աստված։ Բայց ես սրաղոթում էի, որ սրաց լկա եմ, ոնց լկա եմ, տարամ, տարամ է տեր աստված ճամ, ոս տամ եմ սրանց, ոս լկա եմ, պալսը դսես ես սուր փոքլ զայնը սրտիս մինչ, ասես զերկած գնավոստիկանային ոտեցի իրած նեկաց շիվով ես, ու ասամ որ միրած արձակի Եթե աստված եթե մի բարն ասեր, որ կող էրև չի տեղավորվեմ, մարշը մի մտաստաչ։ Են ասան բիկին։ Իչ ողին ասեցի, բարով ուստի կաներ ասեցի, ես Սվիշենաս լուժից էլ եմ ասեցի, խպրում եմ ձեզ ասեցի, ես տրանեն արձակեք ասեցի, ես Աստրան լալսեք ոտ ուրեք աստան, բա դու տաքսի ես կշտեք էլ ետ ես, ասեցի իրավոնք ճունեն բարեք որդություն ամեն։ Հրկտոք տան։ Դե բա,
ունես, ասի դես բարեկորցություն եմ արել, ուզում եմ տանեմ, արդեն որոշել եմ ինձ, որ փողը չեմ վերցնելու։ Դեթե բարեկորցությունը այսօր փողը չեմ վերցնելու։ Ասեցի ես բարեկորցություն եմ անեմ, ուզում եմ իրանց տուն տանեմ։ Ասի շատ եմ խնդրեմ, էլի ասեցի, իրանց արձակեք, ձեզ համար նվեր ունեմ։ Մեկս էլ մի ոստի կա նայեց, որ ասեց, պատարակ, ասի դա խարոշի պատարակ, ասեցի։ Տեսանք, այսանք մտածում են երի փողը, էլի։ Հա, թե բա ասեցի, դուք իրանց արձակեք, ես գնամ ձեր նվերը բերեմ։ Մի անգամ ես ոստիկանը շրջվեց սրանց, ասավ, դավայ գնացեք, քանի միտներ չի փոխվեն։ Ասի, նստեք ավտոն, գնաց եմ բագաժնիկ ավտո ես բացեցի, ավետարաններ հանեցի, մեղավորի աղոտներով, եկա իրանց մոտ, ասի, պարոն ոստիկաներ, վերցրեք, ես աղոտքը արեք, սա ձեր կյանքը կփրկի, ասեցի, անպայման ասեցի, սա շատ լավ գիրք է, տվեց ու տրես փախա, եկա մեքենա նստեցի, հիմա ես մեքենան քշում գնում եմ ժողովուրդ ջան, մեքենան քշում գնում եմ, ես մուսուլմանները ինձ ասում են, «Էդ ինչ արեցիր, որ մեզ արձակեցին»։ Այդտեղ Աստված ասեց, «Դե հիմա վկայի»։ Հիմա հասել եմ իրանց տարածքը, որ դիտանում եմ, ասում են, «Բայց ո՞նց եղավ, որ դու հենց արեցիր, որ մեզ չձերփակալեցին, ախր մեզ ձերփակալել էին»։ Ասեցի, «Գիտեք, ասեցի, այն Հիսուսին, որին ես ծառայում եմ, որ ձեր Ղուրանի մեջ գրած է Իսա Մասիխը, ասես այդ Հիսուսն էր, որ աղոթեցի ձեզ համար ու լսեց ես աղոթքը ու ձեզ ազատեց»։ Ասեցին, «Ուզում ենք այդ Հիսուսին»։ «Ո՞նց անենք, որ մեր կյանքը մել կա»։ Ասեցի, «Հենց հիմա կարակ ինձ հետ աղոթեք»։ Հենց մեքենայից մեջ երեքն էլ աղոթեցին, վերջում էլ հանեցին որ փողոտան, ասի, «Չէ, մալեսեքին ասել եմ բարեգործություն մարե, փողը չեմ ուզում»։ Փողը չվեր կալա։ Հիմա մեքենան իջել են, իրան գնացել են, իրանց հետ են նկարվեցին գտեղ։ Հիմա իջել ենք մեքենան, գնում եմ, երկու հավիկե երկու մուսուլման կային ասրեցին, դու մի ասա իրանց ազգերից էին էլի։ Կային ասրեցին, ասում եմ տերաստա սրանց, ոնց վկայմ, ասա, այն մի քիչ առաջվա պատմությունը իրանց պատմի, չերես դրանով նացուկայի։ Վկայեցի, այդ երկուստ էլ Հիսուսին ընդունեցին։